Ոստիկանության Շիրակի մարզի քնչական բաժնի Գյումրի քաղաքի Կումայրիի քնչական բաժանմունքում քննվող քրեական գործով Սպարտակ Ղուկասյանին մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 258 հոդվածի առաջին մասի հատկանիշով։ Մաքսային միությանն անդամակցելու դեպքում Հայաստանին սպառնում է ներմուծվող մոտ 800 ապրանքատեսակի մաքսատուրքի ավելացում։ Պաշտպանենք զինվորների իրավունքները ծրագրի շրջանակում հրապարակվել է կորսված Գիրքը հրատարակության և ծրագրի իրականացման նպատակը բանակային խնդիրների կարգավորման համար առավել մեծ ջանքերի ներդրման անհրաժեշտության շեշտադրումն է։ Գյումրիում տեղակայված զորամասերից մեկում Կենտ Ինտելեկտուալ և Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Շիրակի մարզային ակումբների անդամները համատեղ կազմակերպել ու անցկացրել են «Ինչ, որտեղ, երբ» խաղ մրցույթը։ Տիգրան Պետրոսյանի անվան շախմատի դպրոցում անցկացվել է 5-րդ հուշամրցաշարը, նվիրված գյումրեցի Պավլու Շահավետիսյանին, ստուգատես նավանդական է և ամրագրված է Գյումրու շախմատի ֆեդերացիայի ժամանակացույցում։ Ցայք մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում ազդարար լրատվականը շարունակում է իր աշխատանքը, բարև ձեզ։ Փետրվարի 3-ին ոստիկանության Շիրակի մարզի քնչական բաժնի Կումայրիի քնչական բաժանմունքում քննվող քրեական գործով Սպարտակ Ղուկասյանին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 258 հոդվածի առաջին մասի հատկանիշով։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց ընտրվել է ստորագրությունը չհեռանալու մասին, նախաքննությունը շարունակվում է։ Հունվարի 21-ին լրատվական միջոցներով տարածվել է հաղորդում այն մասին, որ նույն օրը ժամը 19:00-ի սահմաններում Սպարտակ Վարդանի Ղուկասյանը Գյումրի քաղաքի Ջիվանու փողոց 66 հասցեում սեռական բնույթի հավիանքները հասցրել Գյումրու քաղաքապետ Սամվել Պալասանյանին և սպառնալիքներ է տվել։ Փաստի արդիվ Շիրակի մարզի քնչական բաժնում նախապատրաստվել են նյութեր։ 2014 թվականի հունվարի 25-ին նախապատրաստված նյութերով հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 258 հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Քրեական գործով 2014 թվականի փետրվարի 3-ին Սպարտակ Վարդանի Ղուկասյանին մեղադրանք է առաջադրվել 258 հոդվածի առաջին մասով նախատեսված հանցանքը կատարելու համար։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 258 հոդվածը դա խուլիգանությունն է, առաջին մասը նախատեսում է պատիժ տուգանքի ձևով առավելագույնը նվազագույն աշխատավարձի 50%-ի չափով կամ կալանքով առավելագույնը 1 ամիս ժամանակով։ Խափանմիջոցը ընտրվեց ստորագրությունը չհեռանալու մասին։ Ներկապային նախաքննությունը շարունակվում է։ Շարունակում ենք թողարկումը։ Մեկնարկել է 5 գումարման ազգային ժողովի Քարոռյան։ Օրակարգում 113 հարց է ընդգրկված եղել։ Խորհրդարանականները քննարկել են նաև միջազգային 23 պայմանագիր։ Ազգային ժողովի նստաշրջանը մեկնարկեց, այսպես ասած, նորույթներով այստեղ են ամենաշատ բացակայված կամավորները, խոսքը մասնավորապես Գագիկ Նարուկյանի մասին է, ԲԿ առաջնորդ լրագրողների հետ ոչինչ չխոսեց, ոչ մի հարցի չպատասխանեց, նշեց, որ դրա համար կա համագումար և ինքը միայն այդ ժամանակի հարցերին պատասխանում։ Այնուամենայնիվ միսը սկսվեց շատ թեժ, դրանից առաջ նշվեց, որ ժառանգության խմբակցության ղեկավարը Ռուբեն Հակոբյանն է, Թևան Պողոսյան ժառանգական չէ և այդ պատճառով նա հրաժարվել էր, և Ռուբեն Հակոբյանն է այս պահին խմբակցության ղեկավարը։ Հովհան Աբրամյան հայտարարել պատգամավորների 1/3-ի նախաձեռնությամբ օրակարգում է գազամատակարարման և գազի գնի ուսումնասիրության վերաբերյալ ժամանակավոր հանձնաժողով ստեղծելու նախագիծը, և արտահերկ կքննարկվի նախագահի առանձնությամբ վերադարձված նախագիծը, այն վերաբերում է պետական պաշտոնյաների աշխատավարձին և համազգային դատարանի մասին օրենքի փոփոխություններ կատարելուն։ Հայտ է, որ ամեն նստաշրջանից առաջ ձևավորվում է ժամանակավոր հաշվիչ հանձնաժողով, հենց դրան էր վերաբերում Գալուստ Սահակյանի առաջարկը։ Խմբակցության ղեկավարը առաջարկեց մեծացնել հանձնաժողովի կազմը, և ըստ այդմ պետք է հանրապետականների քանակը հանձնաժողովում ավելանա, դառնա 5, ԲՀԿ-ականները դառնան 2, մյուսները մեկական ներկայացուցիչ։ Մաքսային միությանն անդամակցելու դեպքում Հայաստանին սպառնում է ներմուծվող մոտ 800 ապրանքատեսակի մաքսատուրքի ավելացում։ Առաջիկայում սպասվելի գնաճը ըստ տնտեսագետների էլ ավելի կվատթարացնի Հայաստանի Հանրապետության քաղաքացուն ներկա սոցիալ-տնտեսական ծանր կեցությունը։
Հաշվի առնելով համաշխարհային փորձը, եթե ինտեգրացիոն պրոցեսը տեղի ունենում որոշ խմբի երկրների միջև, մանավանդ երբ նրա փուլերից մեկը մաքսային միությունն է, որն ենթադրում է միասնական մաքսային քաղաքականության իրականացում միությունից դուրս երրորդ երկրների նկատմամբ, ապա այս դեպքում մաքսային քաղաքականություն կտարվի ոչ թե Հայաստանի, այլ մաքսային միության վերազգային կառույցի նկատմամբ, այն կընդգրկի Ղազախստանի, Բելոռուսի, Ռուսաստանի և Հայաստանի ներկայացուցիչներին։ Կմշակվեն և կկիրառվեն միության սահմանած մաքսատուրքերն ու դրույքաչափերը երրորդ երկրների նկատմամբ։ Եթե Հայաստանին ձեռք է տալիս ձեռնատու, ասենք, ներմուծել X ապրանքը, որը Հայաստանում չկա փոխարինող զրոյական մաքսային դրույքաչափով, ապա ասենք Ռուսաստանի և Ղազախստանի դեպքում, երբ որ միասնական քաղաքականության մշակում, արդեն նրանք ունենալով փոխարինող ապրանք կարող է Y, ասենքան 5%, ոչ թե 0, այլ 5% մաքսատուրքով ներմուծել։ Նշված դեպքում մաքսատուրքը վերադիր է դառնում ապրանքի գնին և հանգեցնում է գնի բարձրացմանը։ Այս ռիսկային գոտում է հայտնվում նաև Հայաստանը։ Առաջ են գալիս օբյեկտիվ ռիսկեր։ Մաքսային միությանն անդամակցելու դեպքում մոտ 800 ապրանքատեսակի մաքսային տուրք կբարձրանա։ Հայեք թանգնա, երբ քնենք զարդենք, ելնենք թանգցեն, իրանցի չկա։ Ես քանի տարի միշտ բարձրացնում են, հետ չէ, ինչ են ենք, որ չեն իչսնի, դժգոյ ենք։ Կատնամտեշները շատ թանգացել են։ Մահանա 10 դրամ, 20 դրամ, բայց 50-100 դրամով ամենագրանքն է թանգնանք։ Հանրապետությունում կառաջանան գնաճային ճնշումներ, սա լրացուցիչ մարտահրավեր կենտրոնական բանկին, որի քաղաքականության հիմնական նպատակը կայունության ապահովումն է համաձայն բանկային օրենսդրության։ Կենտրոնական բանկը ստիպված կլինի լրացուցիչ գործիքներ կիրառել, որպեսզի կարողանա զսպիտակ, սակայն կան ապրանքատեսակներ, որոնք ունեն փոխարինողներ։ Թեև հնարավոր է փոխարինողների հետ կապված որակական խնդիրներ առաջանան, սակայն ներկա պայմաններում Հայաստանի և այլ անցումային երկրների համար գնային գործոնը էական է։ Խնդրի լուծման առումով կարևոր մոտեցում է բանակցային գործընթացը։ Այս կարծիքին է տնտեսագետ Արտակ Առաքելյանը, ըստ նրա Հայաստանի տնտեսության իրական պատկերի ներկայացմամբ և վերցանմամբ հնարավոր է որոշակի տեղաշարժ արձանագրել։ Լավագույն մոտեցումներից մեկը կլինի ազատականացման աշչանի բարձրացումը ներմուծելով, որովհետև մրցակցության արդյունքում հնարավորինս կմեղմվի գնաճային ճնշումը։ Մեր երկրի հիմնական առևտրային գործընկերը Ռուսաստանն է, որն առևտրի համաշխարհային կազմակերպության անդամ է, և համաձայն այնտեղ ստանձնած պարտավորությունների մաքսային դրույքաչափերը փոփոխվելու են դեպի նվազում։ Վերջնական պատկերը կամբողջանա 2020 թվականին։ Մենք 19-20 թվականներին Ռուսաստանի, այլ կերպ ասած, մաքսային միության մաքսատուրքերի դրույքաչափերի առումով կունենանք այն վերջնական պատկերը, որը որ բխում է ԱՀԿ-ին ընդհանուր առմամբ ԱՀԿ-ի առջև ստանդարտ պարտավորություններից։ Իսկ մինչ այդ, նկատի ունենալով, որ եթե անվանական եկամուտը չի աճում, իսկ իրական եկամուտը չի մնում գոնե նույնը, կգրանցվի աղքատության մակարդակի աճի հնարավոր ռիսկ։ Նազել Եդվակյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարաշ։ Հայաստանի դեղերի շուկան հետաքրքրում է հնդիկ գործարարներին։ Հնդկաստանի դեղագործական ընկերությունները Հայաստանը համարում են բարենպաստ դաշտ համատեղ ձեռնարկությունների համար։ Այսօր Հայաստանում գործում են հնդկական կապիտալով ավելի քան 20 ընկերություն։ Հայաստանն ու Հնդկաստանը դեղագործության և դեղարտադրության ոլորտում գործակցելու եզրեր են փնտրում։ Հնդկաստանից Հայաստան ժամանած 32 հնդկական ձեռնարկություններ ներկայացնում են դեղագործության ոլորտի ամբողջ սպեկտրը՝ արտադրություն, արտահանում, ներմուծում։ Մեր երկրի էկոնոմիկայի նախարարությունը լավ պայմաններ է առաջարկում Հայաստանում դեղագործությամբ զբաղվող ընկերություններին։ Առաջին այդ ընկերությունները առանց մաքսային խոչընդոտների կարող են դուրս գալ միջազգային շուկաներ։ Գործող կազմակերպությունները ըստ Հայաստանի Հանրապետության օրենքի ազատված են բոլոր հարկատեսակներից և մաքսային վճարներից, այսինքն ստեղծված է հնարավորություն արտադրել և արտահանել առանց հատելված ծախսերի։ Մեզ այս պարագայում հետաքրքրում են նոր աշխատատեղերի բացում։ Հնդկաստանը աշխարհում այն երկրներից է, որ խոշոր ծավալներով դեղ է արտադրում։ Արտադրության 50%-ը մոտ 15 միլիարդ դոլարի չափով արտահանվում է հիմնականում Միացյալ Նահանգներ և Եվրամիության երկրներ։ Հայաստանյան շուկան նույնպես մեզ հետաքրքրում է և այստեղ ևս Հնդկաստանից դեղեր են ներմուծվում։ Այս ոլորտը հնարավորություն է տալիս Հայաստանում համատեղ ձեռնարկություն ստեղծել։ Հայաստանը այն երկրներից է, որը կարող է աջակցել տարածաշրջանում դեղ արտադրության զարգացմանը։ Հայաստանից Հնդկաստան են արտահանվում հիմնականում բժշկական և վիրաբուժական սարքեր, մեխանիկական և օպտիկական սարքավորումներ, բնական կամ արհեստական։
Մարգարիտ, թանկարժեք կամ կիսա թանկարժեք քարեր, թանկարժեք մետաղներ։ Հնդկաստանից Հայաստան է ներմուծվում մսամթերք, թանկարժեք մետաղներ, ծխախոտ, բնական եւ արեստական մարգարիտ։ Այսօր Հայաստանում գործում են հնդկական կապիտալով ավելի քան 20 ընկերություն։ Անցած տարվա նույն ժամանակահատվածի համեմատ այս տարի ավելացել են ջերծաղիկով հիվանդացության դեպքերը, բայց մասնագետները հորդորում են խուճապի չմատնվել, քանի որ ցուցանիշի բարձրացումը դեռ չի նշանակում համաճարակ կամ բռնկում։ Իդեպ վիրուսը տարածված է հիմնականում երեխաների շրջանում։ Ջրծաղիկը ծաղկում է, երբ գալիս է ձմեռը։ Հիվանդությունը սրվում է ցուրտ եղանակին։ Վիրուսը սիրում է փակ ու չոթափողվող տարածքներ։ Մասնագետներն ասում են, որ ջրծաղիկ տարածված է, բայց մամուլում հնչող համաճարակ եւ բռնկում տերմինները չափազանցություն։ Խուճապ ստեղծել ու լոն ուղ դարձնել պետք չէ, պնդում է փորձագետը։ Բռնկում կամ համաճարակ կլիներ, երբ բնակչության 70%-ից ավելին վարակված լիներ։ Մինչդեռ վիրուսն արդեն սկսել է վայր դնել զենքն ու հետ քաշվել։ Սկսած հոկտեմբերից մենք արդեն ունենում ենք որոշակի բարձրացում, պիկին հասնում է մոտավորապես դեկտեմբերին, եւ հիմա արդեն նկատվում է իջեցում, որոշ իջեցում դեկտեմբերի համեմատ։ Անցած տարվա նույն ժամանակահատվածի համեմատ այս տարի պատկերն այլ է, հիվանդները շատացել են։ Մասնագետները դժվարանում են ասել, թե բնակչության քանի տոկոսն է ջրծաղիկով հիվանդ, չնայած ամեն շաբաթ բոլոր մարզերի բուժկենտրոններից տանում են նոր դեպքերի ու հիվանդացածների մասին տվյալներ, սակայն վերջնական թիվը պարզ կդառնա մի քանի օրից։ Մոնիտորինգի արդյունքը սակայն հաստատել է, վիրուսը տարածված է հիմնականում երեխաների շրջանում։ Դեռ ամփոփում են տվյալները, մենք 2013-ի համար, հա, մենք դեռ ամփոփում ենք, բայց այդ շաբաթական մոնիտորինգի արդյունքներով որևէ անհանգստացնող բան չի եղել։ Կորը կրկնում է նախորդ տարիների կորը, ավելի ցածր է 2011-ից։ Ջրծաղիկով հիվանդների մասին տվյալներ առաջին անգամ արձանագրվել են 1979 թվականից հետո։ Մասնագետի համոզմամբ սա վկայում է, որ հիվանդությունը վտանգավոր չէ, այն մանկական սուր վիրուս է, որը փոխանցվում է միայն օդակաթիլային ճանապարհով։ Հիվանդության գաղտնի շրջան տևում է 10-ից 20 օր։ Մինչև այդ նկատվում է թուլություն ու բարձր ջերմություն։ Հիվանդը վարակակիր է, քանի դեռ մարմնի վրա բարդագույն բշտիկներ չեն հայտնվել։ Ջրծաղիկն ավելի շատ սպառնում է մինչև 10 տարեկան երեխաներին։ Այն մահացու չէ, սակայն կարող է վտանգավոր լինել հղիների համար։ Հղիության ժամանակ վտանգավոր է ջրծաղիկը, երբ նախ առաջի տրիմեստրում, առաջի երամսյակում է հիվանդանում հղին, եւ ամենավերջում, եթե այդ դեպքում արդեն առաջանում է բնածին ջրծաղիկի վտանգ, եւ դրա համար մենք վաղում ենք մեր հսկողության տակ։ Ջրծաղիկը վտանգավոր ու ծանր հիվանդություն չէ, բայց պետք է դրանից պաշտպանվել ու զգուշանալ, այն կարող է ախտահարել թոքերը։ Հոսպիտալացման կարիք այս հիվանդության դեպքում չկա, 100 հիվանդից մեկն է բժիշկների անմիջական հսկողության կարիք ունենում։ Բուժումը կատարվում է տանը բժշկի ցուցումով, եթե շրջապատում կա ջրծաղիկով հիվանդ, ապա վարակվելու հավանականությունը շատ մեծ է, այն կանխարգելել հնարավոր չէ, ոչ էլ դրա դեմ պատվաստանյութ կա։ Զգուշանալ կարելի է, պարզապես անհրաժեշտ է անընդհատ լվանալ ձեռքերը ու օդափոխել սենյակը։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Բաքվի գրասենյակի ներկայացուցիչները այցելել են ադրբեջանական սահմանահատած 77-ամյա Մամիկոն Խոջոյանին եւ նրան փոխանցել հարազատների նամակը։ Այս մասին թերթկետեմին ասել է կոմիտեի Հայաստանի գրասենյակի հաղորդակցման ծրագրերի ղեկավար Զարա Ամատունին։ Ի պատասխան հարցի, թե ինչ վիճակում է եղել 77-ամյա ծերունին, ում մասին ավելի վաղ հաղորդվել էր, Զարա Ամատունին նշել է. «Քաղաքացու եւ իր ընտանիքի շահերից ելնելով մենք սովորաբար մանրամասներ չենք հաղորդում»։ Որ Տավուշի սահմանամերձ Վերին Կարմիր Աղբյուր գյուղի բնակիչ 77-ամյա Մամիկոն Խոջոյանը պատահմամբ հատել էր հայ-ադրբեջանական սահմանը, եւ ինչպես ադրբեջանական ԶԼՄ-ներն են տեղեկացրել, ադրբեջանցիները նրան դիվերսանտ են համարել։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմամբ զբաղվող ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահներ Ժակ Ֆորը, Միացյալ Նահանգներից Մինսկի խմբի համանախագահ Ջեյմս Ուորլիքը ժամանել են Ադրբեջան։ Համանախագահներն հանդիպում կունենան Ադրբեջանի նախագահի եւ արտգործնախարարի հետ։ Բաքվից հետո Ֆորն ու Ուորլիքը կայցել են Հայաստան։ Հիշեցնեմ, որ հունվարի 23-ից 24-ին Փարիզում կայացել էր Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը։ Դրանից հետո միջնորդները հայտարարել էին կողմերի խաղաղ կարգավորման ուղված ջանքերը շարունակելու վճռականության մասին։ Հրադադարի խախտման դեպքերը եւ հայ-ադրբեջանական զինված ուժերի շփման գծում գրանցված կորուստները մտահոգիչ են։ Այս մասին Trend գործակալությանը ասել է ԵԱԿ գործող նախագահի անձնական
Հայացուցիչ Անջեյ Կասպերշիկը։ Նրա խոսքով յուրաքանչյուր կորուստ ողբերգությունն է, որը հնարավոր է կանխել հետևելով հրադադարի ռեժիմին։ Ցավոք, վերջին շաբաթների ընթացքում իրավիճակն ավելի է սրել, ասել են նա, նշելով, որ մոնիթորինգի ընթացքում ինքնականատես է եղել լարվածության աճին։ Պաշտպանենք զինվորների իրավունքները ծրագրի շրջանակում հրապարակվել է կորսված Վաշտը գիրքը։ Նպատակը բանակային խնդիրների կարգավորման համար առավել մեծ ջանքերի ներդրման անհրաժեշտության շեշտադրումն է։ Գիրքը հրատարակվել է ժորնալիստների Ասպարեզ Ակումբի նախաձեռնությամբ։ Կորսված Վաշտում տեղակություններ են հրապարակվել Շիրակի մարզից 1994 թվականի մայիսի 12-ից մինչև 2012 թվականը հայկական բանակ զորակոչված կամ պայմանագրային ծառայության մեկնած այն զինվորականների մասին, ովքեր մահացել են զանազան հանգամանքներում. առողջական խնդիրներ, սամանային միջատեպեր, դիվերսիոն հարձակումներ, հրազենի և զինամթերքի սխալ օգտագործում, սպանություններ, ինքնասպանություններ, վարներ։ Մեր տեղեկություններով Շիրակի մարզից 94 թվականի մայիսի 12-ից այս կողմ զոհվել է մոտարապես 220-25 զինվորական, տարբեր պատճառներով մահացել են, որոնց 15%-ի չափն է, որ սահմանային միջադեպերի, դիվերսիոն հարձակումների, հրադադարի ռեժիմի խախտման պատճառով են զոհվել։ Մնացած բոլոր դեպքերը ամենատարբեր իրադրություններում տեղի ունեցած դժբախտություններ են։ Մահացած զինվորականների վերաբերյալ տեղեկություններն հավաքագրվել են տարբեր միջոցներով։ Հայտարարությունների հրապարակում իրավապաշտպան, հասարակական կազմակերպությունների պատասխանատուներին, փաստաբաններին, իրավաբաններին, պետական ու պաշտոնական կառույցներին դիմելով, ծրագրի իրավաբաններն ու նրանց օգնականներն այս են նաև Շիրակի մարզի 119 համայնք հավաքագրել տեղեկություններ։ Եղել է համայնք, չենք ունեցել զոհված, եղել են համայնքներ, որտեղ մեկից ավելի զոհվածներ են ունեցել։ Սա նրա համար էր կատարվում, որովհետև մեզ չէր համագործակցում պետական այցյանները, զինկոմները, որպեսզի մենք հստակ տեղեկություններ ունենայինք կոնկրետ որ համայնքում որքան զոհվածներ ունեն կամ իրենց տվյալները։ Նաև նշեմ, որ դա վերաբերմունքը քաղաքացիների շատ տարբեր է եղել, նույնիսկ մարդիկ են եղել, ովքեր վշտի մեջ գտնվելով հրաժարվել են ընդհանրապես որևէ տեղեկատվություն տրամադրելուց։ Այդ գետը, որը երեխան չի գիտես, այդ գետն ինչ գետ է, ինչ ջուր է, այնտեղ ինչ եղե, ինչ չեղե, հրեքցել են, դե ինքն է ընգե, խեղտվել է, այդ կամանդիրին ազատել են աշխատանքից, դե մի ընդից հետո ես ուշ չունիմ բողոքելու, ուշ չունիմ ասելու, ես չեմ կրնա, ասենք խոսքի, պայքարեմ։ Շատեր ինքնա սպանություն վարկած այդ համամիտ չեն և գտնում են, որ դրանք դիտավորյալ սպանություն են, որ նախաքննության մարմինները ճիշտ քննություն, լիարժեք քննություն չեն իրականացրել և որ հանցագործները դրսում են մնացել։ Կարող եմ ասել, որ դա սուբյեկտիվ բնույթ է կրում և ցանկացած հարազատել կարող է նույնը մտածել, թե իրականում ինչ է տեղի ունեցել, ոչ մեկ ներկապային չի կարող ասել։ Գրքում զուգահեռաբար զետեղված են Շիրակի մարզից հայկական բանակ մեկնած և զոհված 93 զինվորականի մահվան պաշտոնական և հարազատների կողմից նշված վարկածները։ Առկա են նաև տեղեկություններ զոհված զինծառայողների ընտանիքներին պետության կողմից փոխհատուցման վերաբերյալ։ Սարսափելին այն է, որ խաղաղ պայմաններում են այս դեպքերը կատարվում, պատերազմ չէ և կան նաև ծնողներ, ովքեր ասում են, եթե պատերազմ լիներ, այնտեղ զոհվեր, էլի մի տեղ գոնե մխիթարական կլիներ, որ հայրենիքի համար պատերազմ է զոհվել և ոչ թե խաղաղ պայմաններում։ Թե ուսումնասիրեն մեր կարծիքը իրենց կհետաքրքրի, բացի այն ինչ-որ ստեղ գրած է, ուրախ կլինենք, կկիսվենք, կգնանք, կպատմենք մեր հասկացածը, կասենք, սովորեցնենք, ինչ գիտենք։ Թե չեն հետաքրքրվի, ինչ ասեմ, ժողովուրդ, ես շատ մեծ հույսեր չեմ կապում, որտև այն ամենը, ինչ պետք էր ասել իշխանություններին, ասել ենք։ Բանակում մահացությունների թիվը նվազեցնելու և բանակային բարեփոխումների համար գրքում ներկայացվել է նաև առաջարկությունների փաթեթ, օրինակ հատուկ ու լրացուցիչ ջանքեր ներդնել սպայական անձնակազմի կրթության և արհեստավարժության ապահովման համար, աղջիկներին զորակոչել բանակ 1 կամ 5 տարի ժամանակով, զորամասում հոգեբաններ ունենալ և այլն։ Ի դեպ, բացի Շիրակից հետազոտություններ են կատարվել նաև Արագածոտնի և Արմավիրի մարզերում։ Արմավիրի մարզից միջանժմ հավաքագրվել է խաղաղ պայմաններում բանակ զորակոչված և մահացած 116, Արագածոտնուց 58 զինվորականի մահվան պատմություն։ Անի Մկրճյան, Խաչատուր Գևորքյան, Աստարաշ։ Գյումրիում տեղակայված զորամասերից մեկում Կենտ Ինտելեկտուալ և Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Շիրակի մարզային ակումբների անդամները համատեղ կազմակերպել և անցկացրել են «Ինչ, որտեղ, երբ» խաղ մրցույթը։ Մասնակից թիմերի կազմում ընդգրկվել են ինչպես ժամկետային զինծառայողներ, այնպես էլ Գյումրիում գործող
ակումբների անդամներ։ Ծրագիրը նպատակ է հետապնդել ավելի ամրապնդել բանակ հասարակություն շփումը, ինչպես նաև հնարավորություն տալ երիտասարդներին գիտելիքների փոխանակման եւ համալրման։ Հավսար զգաստ քայլով մար։ Զինվորները քայլերն ուղեցին այս անգամ ոչ թե ուսումնական, այլ մրցույթային սենյակ։ Այս նրանց մասնակցությամբ կայացավ ինտելեկտուալ խաղը։ Միմյանց հետ մրցեց 8 թիմ յուրաքանչյուրը 6 մասնակցով։ Հայասա, հայոց արծիվներ, Մոնտե, Արմեն Հովանիսյան, Մարտիկներ, հրետանավորներ, Նժդե եւ Նարեկ թիմերին առաջադրվող հարցերը եղել են զուտ պատմական։ Ես տեսա հոգով ազատած ներկության մեջ ու սիրեցի մարդուն։ Ես տեսա ստրուկն ազատության մեջ ու գարշեցի մարդուց։ Ասացեք, թե ով է այս խոսքերի հեղինակը։ Ժամանակ։ 5-րդ հարցի պատասխանը։ Այդ խոսքերը Գարեգին Նժդեի խոսքերն էին։ Շատ հարցեր վերաբերվում էին Գարեգին Նժդեին, նրա խոսքերին, թեավոր խոսքերին, մտքերին։ Մեր զինվորները այդ առումով շատ գիտակ են։ Խաղն անցկացվեց երկու խաղափուլով, յուրաքանչյուրի ժամանակ հնչեց 15 հարց։ Մասնակցող թիմերից քչերը դժվարացան պատասխանել հարցերին։ Նմանատիպ խաղերի ընթացքում կարող է 7 ճիշտ պատասխան հանել։ Մտավոր կարողությունները լիարժեք ցույց տալ։ Մեր օրերում ավելի շատ հարկավոր է այդ գիտելիքները իր ոնց ասեմ իր մասնագիտության գիտելիքները սենց խաղերի սենց կազմակերպված բաների ժամանակ էլ զինվորը ոչինչով չի զիջում ոչ մեկին։ Զինվորի ինտելեկտը ստարում գտնվում է բարձր մակարդակի վրա, թե բարոյա հոգեբանական վիճակով, թե գիտելիքների առումով հայ բանակը ունի կրթված զինվոր։ Խորհրդային միության փլուզումից հետո գնաց ժամանակով, այսպես ընդհանուր մեր երկիրը զգաց այդ տնտեսական եւ ճգնաժամը եւ նաեւ գիտական այդ մակարդակի ցանկումը, դրանից հետո երևի արդեն որ կարգավորվեց ամեն ինչ, սկսեց ամենից լավանալ։ Կազմակերպված հանդիպմանը ներկային նաև Գյումրուկենտ ինտելեկտուալ ակումբի անդամները, վերջիններս կարևորեցին եւ խրախուսեցին նմանատիպ խաղ հանդիպումների անցկացումը։ Զինվորներին պետք է որ իրեն չհակերգրես, իրենց ինտելեկտը ցուցադրելու հնարավորություն են ձեռս ու կարծում եմ այս միջոցառումը լրիվ համապատասխանում է այդ ամեն ինչին։ Հայոց բանակը մարտունակ է ոչ միայն իր ֆիզիկական լավ պատրաստվածության շնորհիվ, այլև մտավոր հոյակապունակությունների։ Բավականին բարձր է մեր զինվորների ինտելեկտուալ մակարդակը, բավականին շատ հարցերի ճիշտ պատասխան են տրվել։ Եվ նույնիսկ ասեմ, որ տարբերությունը հաղթողներ մյուս թիմերի միավորների շատ չնչին, այսինքն համարյա թե հավասար կար է գնում։ Խաղն ավարտվեց, առաջատար 3 թիմը հայ արծիվները, Նժդե եւ Հայասան արժանացան պարգևների եւ խրախուսական մրցանակների։ Նարեկ Կիրակոսյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։ Հաջորդ թեմաների մասին. Հալեպում վերսկսվել են ակտիվ ռազմական գործողությունները, օդուժ առնպակոծում է ընդդիմության հսկողության տակ գտնվող Հալեպի թաղամասերը, սպանվում են ոչ միայն զինյալները, այլև խաղաղ բնակչությունը։ Իսկ Կիևի գլխավոր հրապարակը կրկին մարդաշատ է դարձել, երբ նախագահ Վիկտոր Յանուկովիչը 4 նորյա հիվանդությունից հետո վերադարձել է աշխատանքի։ Ուկրաինայի ընդդիմության առաջնորդները Մյունխենի միջազգային համաժողովից հետո Եվրամայդանի ակտիվիստներին են ներկայացրել բանակցությունների մանրամասները։ Պատկիվ չինական կուսակցությունը դիմել է Արևմուտքին ֆինանսական օգնություն ստանալու համար։ Հիշեցնեմ, համաժողովի ժամանակ բարձրաստիճան պաշտոնյաները, այդ թվում Շտեֆան Ֆյուլեն, համաձայնել են Եվրաընտանիքին ինտեգրվելու նոր հնարավորություն տալ Կիևին, բայց ոչ Ուկրաինայի իշխանությունը, ոչ էլ ընդդիմությունը առանձնապես չեն ոգևորվել դրանից։ Ուկրաինան քաղաքացիական պատերազմի շեմին է։ Իշխող կուսակցության ակտիվիստները արտահերթ համագումարում 3 հայտարարել էին, որ պատրաստվում են ստեղծել ուկրաինական ճակատ, որը երկիրը մաքրելու է արևմտյան օկուպանտներից եւ կարգ ու կանոն է հաստատելու։ Այսօր ընդդիմության ղեկավարները կոչ են արել ստեղծել աշխարհազորի ջոկատներ։ Կոչ եմ անում աշխարհազոր ջոկատներ ստեղծել յուրաքանչյուր թաղամասում, շրջանում, բակում։ Կոչ եմ անում չեղյալ հայտարարել ուժի մեջ մտած համաներումը, քանի որ բոլոր քաղբանդարկյալները պետք է ազատ արձակվեն առանց նախապայմանների։ Անդիմության ղեկավարները Մյունխենյան հանդիպումից վերադարձել են ավելի վճռական տրամադրությամբ։ Կիևի անկախության մայդանում նրանք տեղեկատվական հանրահավաք են կազմակերպել, որին մասնակցել է 50,000-ից ավելի մարդ։ Հարված և Բատկիվ շինակուսակցությունների ղեկավարները ներկաներին տեղեկացրել են արևմտյան ղեկավարների հետ իրենց հանդիպումների մասին ու հայտարարել են, որ ամբողջ իշխանությունը պետք է փոխվի։ Ուկրաինական անդիմությունը պատրաստ է կառավարություն ձևավորել և ստանձնել պատասխանատվությունը։
Մենք հայտարարել ենք, որ պատրաստ ենք ձևավորել կառավարություն, որին հասարակությունը կվստահի եւ որի հետ կաշխատի արևմուտքը։ Հանդիմությունը պահանջում է նաեւ վերադառնալ 2004 թվականի սահմանադրությանը, ինչն իշխանությունը համարում է հանրապետությունում քաոսի պատճառ։ Ռեգիոնի ուսակցության ներկայացուցիչները մտավախություն ունեն, որ հիմնական օրենքի փոփոխությունը կհանգեցնի իշխանության ճյուղերի միջև հավասարակշռության խախտմանը եւ հասարակությունն ավելի կպարակտվի։ Ուկրաինական ընդհանուր գործ ընդդիմադիր շարժման առաջնորդ Ալեքսանդր Դանիլյուկը լքել է երկիրը, իր մեկնումը նա բացատրել է ձերբակալության սպառնալիքով, գրում է Լենտարուն։ Նա հավելել է, որ մտադիր է այսուհետ համակարգել գտնվելով Աքսորի մեջ։ Շարժման ներկայացուցիչները վերջերս Կիևում գրավել էին մի քանի կառավարական շենքեր։ Հունվարի վերջին Դանիլյուկը հայտնել էր, որ իր նկատմամբ համա ուկրաինական հետախուզում են հայտարարել, ինչպես պարզվել է, ակտիվիստին հետախուզում են անկարգություններին մասնակցության կասկածանքով։ Եվրոպական միության անդամ երկրների արտաքին գործերի նախարարները հաջորդ շաբաթ կքննարկեն Ուկրաինայում տիրող վիճակը։ Դա նախատեսված է Եվրամիության արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստի օրակարգով, որը կկայանա փետրվարի 10-ին։ Նախարարները կքննարկեն արևելյան գործընկերության հարցերը, ինչպես նաև վերջին իրադարձությունները Ուկրաինայում, ասվում է փաստաթղթում։ Ղեկավարները կքննարկեն նաև Եգիպտոսի, Թունիսի, Յեմենի հարաբերությունները, ինչպես նաև Սիրիայում հակամարտության կարգավորման հարցը։ Ահաբեկչություն Մոսկվայում, ահաբեկիչ է, աշակերտ է։ Դպրոցի բարձր դասարանների աշակերտներից մեկը պատանդ էր վերցրել 10-րդ դասարանի մոտ 30 աշակերտի։ Պատանդներին ազատ արձակելու ժամանակ զոհվել է ոստիկան և ուսուցիչ, երկու իրավապահ վիրավորվել է, իսկ աշակերտներին պատանդ վերցրած անչափահասը վնասազերծվել է։ Փրկարարներն ուղղաթիռով տարհանել են 263-րդ դպրոցի բոլոր աշակերտ ուսուցիչներին։ Նախնական տվյալներով բարձր դասարանների աշակերտը, որը զենքով ներխուժել էր այս դպրոց, կոնֆլիկտ է տեղի ունեցել աշխարհագրության ուսուցչի հետ, ինչն էլ դարձել է ողբերգության պատճառ։ Այդ մասին Interfax-ru-ին հաղորդել է իրավապահ Մարմինների աղբյուրը։ Աշակերտին հանձնվել համոզել է նրա հայրը, նշվում է, որ անչափահասը սովորել է գերազանց։ Եվ վերջում մեկ լուր մարզաշխարից։ Տղամարդ Ներեցեք, Տիգրան Պետրոսյանի անվան շախմատի դպրոցում անցկացվել է 5-րդ հուշամրցաշարը նվիրված գյումրեցի Պավլուշա Ավետիսյանին։ Ստուգատեսն ավանդական է եւ ամրագրված է Գյումրու շախմատի ֆեդերացիայի ժամանակացույցում։ Մրցումների գլխավոր մրցավարն է եղել մարզօջախի ուսմասվար Դավիթ Մկրտչյանը։ Յուրաքանչյուր երտում է իր կյանքի պատմությունը եւ նրա վաստակն ու գործը բնութագրվում է ապրած կյանքով։ Իսկ եթե խոսքը վերաբերում է մատաղ սերնդի դասյարակությանը, ապա այդ վաստակը դառնում է անգնահատելի։ Պավլուշ Ավետիսյանի նախաձեռնությամբ անի թաղամասում բացվեց շախմատի դպրոց աշխարհի լեգենդար չեմպիոն Տիգրան Պետրոսյանի անվամբ։ 200-ից ավելի պատանի ու դերաս գյումրեցիներ կրթվում են այս իմաստուն ու ինտելեկտուալ խաղով։ 5-րդ հոբելյանական հուշամրցաշարը անցկացվեց այս մարզօջախում, որի գլխավոր առանձնահատկությունն այն էր, որ չկար տարիքային սահմանափակում։ Այս ամենով պայմանավորված հուշամրցաշարը Սաշարի յուրաքանչյուր մասնակից գնահատելով Պավլուշ Ավետիսյանի անցած կյանքի ճանապարհը մեծ պատասխանատվությամբ նստեց խաղատախտակի մոտ, իսկ մրցումների գլխավոր մրցավար Դավիթ Մկրտչյանը տվեց իր գնահատականը առնչվող հուշամրցաշարի կանոնակարգին։ Ավանդույթի համաձայն անցկացնում ենք նոր Պավլուշ Ավետիսյանի հուշամրցաշարը, մրցաշարը անցնում է բարձր տեմպով, փոքրերը խաղում են մեծերի հետ, մեծերը փոքրերին են ցանկանում կրել, որը շատ քիչ շատ դեպքերում չի հաջողվում։ Մրցաշարը բավականին հետաքրքիր է անցնում։ Կան մրցանակային ֆոնդ, երեխա մինչև 12 տարեկան տղաներ եւ աղջիկներ մրցանակներ է սահմանված, 16 տարեկան մրցանակներ։ Բացառված չէ, որ մոտ ապագայում Պավլուշ Ավետիսյանին նվիրված հուշամրցաշարը դարձավ միջազգային։ Կոնկրետ այս ստուգատեսին իրենց հարկանկի տուր կմատուցեցին նաև Երևանցի միջազգային վարպետներ Արման Հայրապետյանն ու Յուրի Համբարձումյանը, ինչպես նաև Գյումրեցի միջազգային վարպետ Դավիթ Քալաշյանը։ Մրցումներին մասնակցեցին նաև մարզօջախի առաջատար սաները, մարզիչները եւ վետերան շախմատիստները, ովքեր ին հաջողությամբ են պաշտպանել քաղաքի պատիվը հանրապետական ստուգատեսներում։ Իսկ մարզօջախի տնօրեն Աշոտ Գրիգորյանը հիշեց Պավլուշ Ավետիսյանի անցած կյանքի ճանապարհն ու կատարած գործերը։ Պավլուշ Ավետիսյանը օրվա 24 ժամյա ընկեր, մարդ, որը օրվա ցանկացած ժամի, ցանկացած պահի ծանոթ թե անծանոթի համար պատրաստ էր օգնության ձեռք մեկնելու։ Մարդ բարի, ազնիվ, անմիջական, բաց բոլորի համար, հալալ ու զուլալ մարդ, որը ապրեց շատ կաշ, բայց բովանդակալից կյանք մարդ, որը ես հաստատ համոզված եմ, որ դեռ երկար կհիշվի ճանաչողների սրտերում կմնա։
Հուշամրցաշարերում երկրորդական պլան են մղվում տեխնիկական արդյունքները։ Հարկանքի Տուրքն է կատարված աշխատանքի գնահատականը։ Այդ առումով մեր համակարգացի Պավլուշ Ավետիսյանին նվիրված հուշամրցաշարը լիովին ծառայում է իր նպատակին։ Սամվել Աղանյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։ Այսքանը, շարունակեք հետևել մեր եթերին, կհանդիպենք Ազդարարի հաջորդ թողարկումներում։